Ничего, Маша. Мам, я сказал, что не осилим. Я сказал, что там сидим. Батя с Чамкаля к нам лет просто. Ля, Валес. Мы говорим ясен, как бы нам тикин шекояни мод. У этого германацаканянин милав цвец катанг, а? Я с чем узум германацаканянин теснам. У хамер чем узум это просто к нам. Ля, Ուրեմն կգնանք վաղը գործերդ կվերցնենք, ու քեզ ուրիշ դպրոց կտեղափոխենք, հա՞։ Մարիամ ջան, հայտես քեզ ինչեր եմ բերել։ Կոնֆետ ու պեչենի։ Սիրում ես, չէ՞։ Հա, շատ եմ սիրում։ Մամ ջան, ինչ կա ուտելու, սոված մի առնում։ Ես այդ աշխը կտաքացնեմ։ Լավ, ես շորեն ես եմ։ Լավ որ վաղը էլի պետք է գնամ էլ։ Այսօր ինչ աշխատել եմ, կոնֆետ եմ առել։ Սիկ այներ, մերցես մտնում։ Չէ, իմ քիչ տեղ անենք գնանք, հա։ Բախի եկանք, եթե ներս չենք մտնել։ Դեր ժամին իմ քիչ անհարմար ա։ Բայց ինչ անա որ։ Չէ, ես իրենց շատ պտի զգուշ լինեմ, շատ զգուշ։ Ինչի՞ որ։ Դե ես մի անգամի չեմ ուզում ասեմ, որ իրա տղեն եմ։ Համել ուզում են սանեմ, որ ինքը հավատա, որ ես իրան ուզում եմ օգտեմ, այդ կան բան։ Ապե, բայց հալալա քեզ, հալալա, որ դիմանում ես։ Դիմանում է։ Չեմ դիմանում, արդակ։ Գիտես ինչ կան եմ ուզում, այդ համ գրկեմ ու ասեմ, որ ես իրա տղեն եմ, չես հավատում։ Չես պատկերացնի, արդակ։ Լավ էլի եւ ջանս փշակ հավավ։ Այս ինչ ասեմ, որ ընտեղ լինես, գիտես ինչ կան, ես։ Գիտես ինչ, որ մտածում եմ, որ մերը ստեղ ապրում, սկեն լիզան, որ եթում կայֆը վատրելու ֆրֆրում էր, հետի արա, չեմ ուզում դրա անունը հիշեմ արա, որ հետի ապրել ա մեր ընտանիքում։ Դե դրա համար էլ գոտոշտուն ա, էլ է աջուցրել։ Ինչ, ոնց որ չապըտ անցար, ա։ Կներ ես, աղբեր ես, ես վեշնիմ լեզվի երեսից քաշվում ա։ Սրանց հետո, այդ հարցով հանկարծ լեզու երկարել ա, քո համար շատ վատ կլինի, լսում ես արա, շատ։ Ապես շատ ենք մնալուս, թե։ Չէ, մեզ սպասի, թե վրան մուտ կանգնեմ, դենա մերս ինչ անում ու գամ, սպասի գալիս եմ։ Մերս, ինչ հետաքրքիր ա, ես ու գեվ ինչքան են գրժացես սրաներ ավրա։ Kontrin. Aziz can, çoğun ne yaptın böyle ha? Çapat dansar artık. Bu tür aparatı meçhüt seylatsın mesela. Doğru öyle, doğru. Մի քիչ հանգիստ, հա՞։ Ասում եմ հանգիստ։ Դե, դու լսի այ հաստա բազուկ։ Գնա, ավելի լավա խմելու բան բեր, եղավ։
Եթե շարունակես դուրս կանեմ քեզ։ Արա դունձի ոչ կարաս դուսանես, մենակ էս ապարատի մեջ 5000 դոլար փողեմ լցե, ոչ կարաս իմ նեմատաղուն արա։ Եթե քեզ էս պայես դուրս կանեմ։ Դու չես ու խմելու բամբե, դավայ։ Լսի, մարդավարի քեզ ասում եմ, ստեղ աղմուկ մի սարքի։ Դե չենես կանեմ 1000 բժիշկ չանե չի կարա սարքի։ Արա դու էս ինչ հասկացող ես, 67 անգամից վրաս հասկանում ես, չերի խմելու բամբե, դավայ։ Ոնց որ իհարկե չենք հասկանում։ Զավեն Գրիգորիչ, այստեղ կանգնելու եւ աշակերտների վատ օրինակ ծառայելու փոխարեն կարող եք երեխաներին դպրոց հրավիրել։ Բայց տիկիշ է գոյան։ Բայց ամեն ինչ ես պետք է անեմ։ Չէ, բայց զանգին դեռ 10 րոպե կա։ Ոչինչ, թող աշակերտները զանգին սպասեն իրենց դասարաններում։ Յո, տիկիշ է գա, դուք ասեք ես չանեմ, պատես բան եղել, հա։ Զավեն Գրիգորիչ, 1 րոպեից ստուգելու եմ։ Յո, տիկիշ է գոյան ջան, ցավը տանեմ, յո, յո։ Դա ծառայություն գիշերով ինչ ես եկել։ Եղեք անցեքնես։ Անցեքնես, խնդրում եմ, գնացեք դես, դասարան, գնացին, գնացին։ Վեկացեք, հատուկ հրաբեր կապե։ Չեմ գա, 10 րոպե կա։ Դու ի՞նչ մեծ ականի րոպե կա։ Նայ, լեզուն բացվելա։ Ասում եկեքնես։ Լսի, ահոն 10-ն է, չէ՞։ Էդի մեդեվից է ցնգի։ Չէ, այսու դու քո հետևից ես ցնգի։ Էսը կտաղած մտա։ Եկեք, գնացեք, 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 դասը, դավ, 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 գնացեք, գնացեք, Լևոն, Սուրե, ինչպես կմտածում ես, ասա կարո՞ղ ես երազան, ախտաբեց ինձ սովածան, Բարև ձեզ, Գրիգորիչ։ Բարև ձեզ, ինչ եք առավոտ շուտ։ Այ մի ասա, հա մի ասա, Սովա ջան։ Դե թոթիկ դեմ դարես, արի մտի դպրոց, հրավիրեմ, դասարան։ Զանգը տամ ես կգնան։ Զանգը տվեք արագ-արագ ես կմտնեմ։ Զանգի հլա, 8 րոպե կա։ Բայց ի՞նչ կա։ Բայց ես պետք է առավոտ շուտ ներվերեք չացնեմ։ Սովա ջան, ես պետք չի, տիկին էի կա ու հրամայեց։ Կախարդե եկել, հա։ Պապա ի՞նչ արել։ Շնորհակալություն, Սոֆա։ Տիկին Շեկուան, բոլոր երեխաները արդեն դպրոցում են։ Ոչ որ հրամայի։ Մարիամ, բան ես դեռ պատրաստ չես։ Չէ։ Մարիամ, մենք միասին ենք գնում դպրոց, վեր կաց, վեր։ Ես քո հետ գալիս եմ։ Չէ, ես չեմ ուզում այդ դպրոցը գնալ։ Մարիամ ջան, ուզում ես քեզ ուրիշ դասարան տեղափոխենք։ Չէ, մամ, մեկա, եթե ես ուրիշ դասարան գնամ, էլ ինքեր մնացականները գա ու բոլորի մոտ ինձ կամ պատվի։